Հիմա լսեք ողջ իրականությունը, որը երբևէ չեմ ասել, քանզի չեմ ցանկացել թիկունքում ստեղծել լարվածություն, պաշտոնապես հայտարարում եմ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավար Գնել Հասրաթյանը Facebook-յան իր էջում գրել է. «Կյանքիս ամենատխուր օրը 10/11/2021 թվական. ԱՀ-ից Հայաստան պատերազմից վերադարձի ճանապարհը, որն ուղեկցվում էր արցունքով, տխրությամբ, վրեժի մոլուցքով, քանզի ես և իմ ջոկատով պատերազմի առաջին իսկ օրվանից եղել եմ առաջնագծում և պաշտպանել իմ հայրենիքս, այժմ կասեմ իրականությունը, որը երբեք չեմ ասել, քանզի չեմ ուզեցել թիկունքում ստեղծել լարվածություն, կարդում եմ Facebook-ը հայության դիվան քշողների և ավտոմատիկ կրակից վախեցածների կոմենտները և մտքումս 10 հարկանի հայհոյանքներով հայհոյում եմ նրանց»։ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը այդ օրվա դրության փրկության ստորագրությունն էր, այլ հարց է, թե ինչու հասանք այդ օրվան։ Պաշտոնապես հայտարարում եմ, Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը փրկեց ամբողջ Արցախը հանձնելուց և բազմաթիվ զոհեր տալուց, եթե նա իր ստորագրությամբ հանձնեց 3 շրջան, ապա մյուս 3 շրջանը և Շուշին, որի մասին չգիտես ինչու չեն խոսում, հանձնվեց հին գեներալիտետի և հին օլիգարխիկ ռեժիմի ջանքերի շնորհիվ, քանզի նշածը շրջաններում չէր մատակարարվում ուտելիք, անհրաժեշտ ապրանքներ, դեղորայք ու այս այն դեպքում, երբ Ստեփանակերտի պահեստներում նրանց պակասը չկար և գիտեք ինչու… Քանզի բոլոր պահեստապետերը նշած շրջանակների մարդիկ են, կամավորական ջոկատներին տանում էին անհայտ մի տեղ, անգամ գեներալի ուղեկցությամբ և իրենք փախնում էին այնտեղից թողնելով զորքին թշնամու արկերի հետ մենակ։ Այս ամենի մասին բարձրաձայնել եմ Ստեփանակերտում, անուններ տվել հենց իրենց աշխատասենյակներում։ Այս ամենի մասին զեկուցել եմ ազգային անվտանգության ծառայությանը, տվել եմ հատուկ անուններ և եթե նշածս վիժվածքներին չձերբակալեն ու չպատժեն, ապա պատժելու եմ ինքս, քանզի թե իմ ջոկատի համար նման կենդանիները ում պատճառով հարյուրավոր մարդիկ են զոհվել, պետք է պատասխան տան։ Այո, իշխանությունը նույնպես ունի սխալներ, սակայն դրանք ոչ մի կերպ չի կարելի կապել պարտություն և դավաճանություն բառերի հետ, քանզի որ նշված բառերի հասցեատերերը գտնվում են այլ օղակներում և եթե իշխանությունը սխալվել է այդ հարցում, ապա դա Արցախի իշխանության ներսում թե թիկունքային, թե առաջնագծում նշանակված անձան շրջանակը և ինձ էլ լրացնել ցանկացող ՀՀ-ից ուղարկած պաշտոնյաների կասկածելի վարքն է, որոնց անուն ազգանունները նույնպես զեկուցել եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ Բռնվեք, հաթաթ պատասխանեք տալու։ Շնորհակալ եմ Տիկին Նանուշյան, նախ եկեք արձանագրենք մի կարևոր փաստ, երեկ ես առողջապահության միջազգային կազմակերպության ղեկավարին էի լսում և ըստ էության պարզա, որ կորոնավիրուսը դեռ շատ երկար մեզ հետ մեզ ուղեկցելու է, որովհետև եթե մի ալիքը մուտացիաներ են տեղի ունենում և այլն և այսպես շարունակ և այսինքն սպասել, որ մի օր ուղղակի կորոնավիրուսը վերանալու է, իրատեսական չէ, բայց կա նաև լավ նորություն, որ համեն դեպս մինչև այս պահը եղած տվյալներով եղած պատվաստանյութերը էֆեկտիվ են բոլոր շտամների համար, ինչը նշանակում է, որ ձեր կոչը, եթե թարգմանենք զգոնության վերաբերյալ, ինչ է դա նշանակում, երկու բան, որ մենք պետք է շատ ինտենսիվ շարունակենք պատվաստման աշխատանքները և երկրորդը փակ տարածքներում դիմակների կրման պրակտիկան պետք է այնուամենայնիվ հնարավորինս լավ մակարդակի վրա պահենք։ Եվ հետևաբար սա պիտի լինի մեր ուղղությունը, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դեռևս 2020 թվականի մայիսից մենք որդեգրել ենք հետևյալ քաղաքականությունը, որ մենք պետք է սովորենք ապրել կորոնավիրուսի հետ և մենք ունենք այդպիսի որոշում և հույս ունեմ, որ պրակտիկայում այդ որոշումը կարողանանք իրագործել, որ մենք լոկդաունների չենք գնալու ընդհանրապես, բայց սա պետք է անենք համատեղ ուժերով, հիմա պատվաստումները, մեր դինամիկան օրական պատվաստումները ինչքան է հիմա։ 5000 օրական հատել ենք անվարճապետ։ Բայց նաև օտարերկրացիներին ենք հաշվառում այդ։ Շատ ավելի քիչ քանակով ենք իրականացնում միայն մոբիլ թիմերում եւ որոշակի սահմանափակ թվականով։ Չէ, ես կուզենայի, որ ամենօրյա վիճակագրության մեջ մենք առանձնացնենք հայաստանցիների թիվը եւ օտարերկրացիների թիվը եւ մենք պետք է պայմանավորվենք, որ հայաստանցիներին առնվազն 5000 տեմպը պետք է պահենք օրական պատվաստումների եւ ելի ուզում եմ բոլորիս ուշադրությունը հավիրել, որ յուրաքանչյուրս անելիք ունենք, մենք պետական գերատեսչությունները իրենց պետական գերատեսչություններում աշխատողների շրջանում պետք է ակտիվ այդ պրոցեսը առաջ տանեն մեր միջավայրում, շրջապատում, մեր հրապարական ելույթներում պետք է անդադ այս թեման շատ կարևոր ենք, որովհետև իսկապես կորոնավիրուսը անդադ նոր ալիքներ է ունենալու և նոր շտամներ է ունենալու և դրա
միջոցը դրանից պահպանվելու երկուսն է՝ դիմակ եւ պատվաստում։ Հետեւաբար մենք պետք է նաեւ ջանք գործադրենք, որպեսզի փակ տարածքներում դիմակի կրման կանոնները մաքսիմալ լավ պահպանվեն, եւ մեր կոչն է մեր հայրենակիցներին այն անպայման այդ կանոնը հնարավորինս պահել, որպեսզի մենք այս ոլորտում նույնպես ստիպված չլինենք գնալ վարչական ներգործության միջոցների, բայց եթե վիճակագրությունը ստիպի դա անել, խոսքը դիմակների կրման կանոնները խստացնելու մասին է, մենք ստիպված կլինենք գնալ այդ ուղղությամբ, բայց ելի եմ ասում, ամենաարդյունավետ ճանապարհը պատվաստումն է, մենք այս պահին փառք Աստծո ունենք պատվաստանյութի բավականին լավ պաշար, և մենք հիմա բանակցում ենք, շարունակում ենք բանակցությունները մեզ անհրաժեշտ թիրախներին հասնելու համար, այնպես որ այս ուղղությամբ պետք է առողջապահության նախարարությունը և մնացած բոլոր գերատեսչությունները պետք է աջակցեն առողջապահության նախարարությանը, որպեսզի պատվաստումները տեղի ունենան անհրաժեշտ տեմպով և քանակներով։ Ունեք ավելացնելու բան։ Շնորհակալ եմ, համեցեք անգրիկ։ Համարչապետ, ուզում եմ ձեր ասացի երկրորդ կետի հետ կապված հարկային բարեփոխումների մի բան էլ ավելացնեմ ու արձանագրենք, որ դա էլ է հայտնվել մեր օրակարգում և պետք է ճշգրտումներ անենք, բացի տրոհումից, միկրո բիզնես ինքնազբաղված, մենք միայն երևույթ ենք արձանագրել, չնայած այն ժամանակ բարեփոխումների ժամանակ այդ ռիսկը տեսել էինք, որ իրական աշխատատեղերը վիրտուալ կամ ձևական փոխարինվում են ինքնազբաղվածի ծառայություններով կամ միկրոձեռնարկության ծառայություններով, որը նույնպես անթույլատրել է, այսինքն դա էլ մեր ցանկությունը չէր և դա նույնպես հարցա, որին մենք անդրադառնալու ենք և կարծում եմ ճշգրտումներ կանենք, որպեսզի նման չարաշահումներ չլինեն։ Մենք իհարկե այդ թեմաներին պետք է անդրադառնանք, պիտի արձանագրենք, որ մենք ունենք ոլորտներ, որոնք հարկային արտոնյալ դաշտում են գտնվում և դա միշտ չի, որ արդարացված է, և մենք պետք է հստակ տարբերակենք և զատորոշենք գերակա ուղությունները ոչ գերակա ուղություններից, և նաև այդտեղ որոշակի հարկային բարեփոխումներ իրականացնենք, որովհետև այն ամբիցիոզ ծրագիրը, որ մենք ուզում ենք իրականացնել Հայաստանում բարեփոխումների և վերափոխումների համար, դրանք ֆինանսական լուրջ ներարկումներ են պահանջում, ուզում եմ, իհարկե շատ կարևոր է մեր միջազգային գործընկերների աջակցությունը, այդ առումով ուզում եմ ընդգծել Եվրամիության կայացրած որոշումը Հայաստանին 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն ցուցաբերելու վերաբերյալ, բայց նաև մենք ներքին աղբյուրներից պետք է կարողանանք արդար և հավասարակշռված ֆիսկալ քաղաքականություն վարել, որպեսզի պետությունը ի վիճակի լինի գեներացնել հարկային եկամուտների այն ծավալը, որը տրամաբանորեն, օրենսդրորեն և արդարության տեսակետից արդարացված կլինի։ Այս ուղղությամբ իհարկե մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը։ Եթե այլ դիտարկումներ չկան, անցնենք օրակարգին։ Օրակարգի նախագիծը բաժանված է ձեզ։